Այսօր առավոտյան ժամը 11:00-ին հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքում հակառակորդի կրակոցի զին ծառայող է վիրավորվել։ Նրա առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության, կյանքին վտանգ չի սպառնում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Բաքուն համաձայնություն չի տա Հայաստանի հետ խաղաղության պայմանագրում Լեռնային Ղարաբաղին վերաբերող հարցերի ընդգրկմանը։ Եվրամիության արևելյան գործընկերության հատուկ բանագնաց Դիրք Շուբելի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը նա ասել է, թե Հայաստանը ցանկանում է խաղաղության համաձայնագրում ներառել Ադրբեջանում հայկական փոքրամասնությանը վերաբերող հարցեր, ինչին իրենք համաձայնություն չեն տա։ Ադրբեջանը պատրաստ է խոսել Ղարաբաղում ապրող հայերի հետ, բայց ոչ այնպիսիների, ինչպիսին է Մոսկվայի ուղարկած Թանյանը, ասել է Ալիևը։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանն արձագանքել է Ալիևին, նա Facebook-յան իր էջում գրել է, որ ողջունում է նրա Արցախի հետ ուղիղ երկխոսություն սկսելու ձգտումը։ Ես բազմիցս եմ ընդգծել, որ ռուսաստանյան քաղաքացիությունից հրաժարվել եմ խուսափելու համար մեղադրանքներից, թե կարող եմ Արցախում ուրիշի շահերը պաշտպանել, արցախցիների շահերից բացի։ Կարծում եմ, լիովին համապատասխանում եմ պարոն Ալիևի առաջադրած բանակցողի չափանիշին, ապրում է Ղարաբաղում և ցանկանում է ապրել այնտեղ, գրել է նա։ Քառորյա պատերազմում զոհված Քյարամ Սոլոյանին ու Անդրանիկ Զոհրաբյանին հետ մահու շնորվել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Երևանում Արցախի ներկայացուցչությունում ոսկե արծիվ շքանշանները հերոսների ծնողներին հանձնել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Արտաքին գործերի փոխնախարար Պարույր Հովանիսյանը մեկնաբանել է, թե ինչ է ենթադրում խաղաղության շրջանակային պայմանագիրը, որը Հայաստանը Ադրբեջանին առաջարկել է ստորագրել։ Նա ասել է, որ այն պետք է ներառի ընդհանուր սկզբունքներ, որոնց վրա պետք է կառուցվեն երկու երկրների հարաբերությունները։ Փոխնախարարի խոսքով բանակցությունների սեղանին չկան ռուսական, ֆրանսիական կամ ամերիկյան փաստաթղթեր, կան բացառապես հայկական և ադրբեջանական տարբերակներ։ Այլ փաստաթուղթ չի ստացվել որևէ մայրաքաղաքից։ Այժմյա բանակցությունները արգործ նախարների մակարդակով ընթանում են երկու կողմերի մոտեցումների շուրջ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը Ֆրանսիայի արտգործնախարարության ներկայացուցիչ Բրիս Ռոկվեյը հայտարարել է, որ Ֆրանսիայի Սենատի ընդունած բանաձևը Ադրբեջանի իշխանության հանդեպ պատժամիջոցներ կիրառելու վերաբերյալ չի արտացոլում կառավարության դիրքորոշումը։ Այսպիսով Ֆրանսիացի դիվանագետն անուղղակիորեն խոստովանել է, որ 295 կողմ և 1 դեմ ձայներով ընդունված բանաձևը հակադրվում է պաշտոնական Փարիզի դիրքորոշմանը։ Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը հեռախոսազրույց են ունեցել։ Նրանք քննարկել են առևտրատնտեսական և էներգետիկ ոլորտներում ռուս-ադրբեջանական համագործակցության վերաբերյալ հարցեր։ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինն Ադրբեջանում է, նա Բաքվում մասնակցել է ռուս-ադրբեջանական միջտարածաշրջանային ֆորումի լիագումարնիստին, որտեղ նշել է, որ Մոսկվայի և Բաքվի համագործակցությունը վերջին շրջանում ռազմավարական և դաշնակցային բնույթ է ստացել։ Վերջին տարիներին բարեկամության և գործընկերության կապերն էլ ավելի են ամրապնդվել, ասել է Միշուստինը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը նոյեմբերի 22-ից 23-ը կայցելի Երևան մասնակցելու ՀԱՊԿ միջոցառումներին։ Նա կմասնակցի ՀԱՊԿ արտգործնախարարների խորհրդի, պաշտպանության նախարարների խորհրդի, ՀԱՊԿ անվտանգության խորհուրդների քարտուղարների կոմիտեի համատեխնիստին։ ՀԱՊԿ գագաթնաժողովին մասնակցելու համար Հայաստան կգա նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Պաշտոնական այցով Վրաստանում է գտնվում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, նա այսօր հանդիպել է վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ։ Հանդիպմանը նշել է, որ առաջնային է մնում Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու ազատությունների երաշխավորման և կարգավիճակի հարցը։ Ղարիբաշվիլին նշել է, որ նախորդային ջերմ հեռախոսազրույց է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ և ասել է, որ հայ-վրացական հարաբերություններն այժմ ավելի բարձր մակարդակի վրա են, քան երբևէ։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն ընդունել է Շել ընկերության ղեկավար կազմին ու հանդիպմանն ասել, որ Հայաստանը պատրաստ է աջակցել Շելի մուտքը հայաստանյան շուկա։ Շել ընկերությունը բրիտանա-հոլանդական նավթագազային ընկերություն է, որը ներկայացված է աշխարհի 70-ից ավելի երկրներում և հանդիսանում է ամենաճանաչված բրենդը վառելիքի շուկայում։ Հայաստանում հաջորդ տարվանից կմեկնարկի համընդհանուր հայտարարագրման համակարգի ներդրման գործընթացը։ Այն նախատեսվում է ավարտին հասցնել 3 տարվա ընթացքում։ Դրա գործարկումից հետո եկամուտների վերաբերյալ հայտարարագրեր կներկայացնեն բոլոր քաղաքացիները։ Դրանք չներկայացնելու դեպքում նախատեսվում է 20-ից 300 000 դրամ տուգանք։
Ոստիկանությունը մանրամասները հայտնել Պեմզաշենցի ընտանիքի սպանության գործով։ 32-ամյա Մեղադրյալ Վրույր Բարսեղյան ինքնախոստովանական ցուցմունք է տվել ու պատմել, որ գողության նպատակով մտել է տուն, գումար չգտնելուց հետո սպանել 31-ամյա կնոջն ու նրա երկու երեխաներին։ Ըստ նախնական տեղեկությունների, նա նախ դանակի հարվածները հասցրել Զարինեին, նրան կապ կպել, ապա վիրավոր կնոջ աչքի առաջ սպանել է նրա 8-ամյա տղային։ Մեղադրյալը պատմել է, որ 12-ամյա աղջիկ երեխային սեռական ոտնձգության է ենթարկել, ապա նրան հարցրել, արդյոք ճանաչում է իրեն, թե ոչ։ Դրական պատասխան ստանալուց հետո երեխային նա նույնպես սպանել է։ Մտել եմ զբաղի գողության համար։ Բողը չեմ գտել, այդ աղջիկը բանկի մեջ գործեր անում։ Վախով արդեն դանակ ու ես խպել եմ բոլորին։ Սպանության և ավազակության մեղադրանքով կալանավորված է նաև 41-ամյա Արկադի Բարսեղյանը, նա իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ ԱՄՆ դոլարի փոխարժեքն աճել է կազմելով 395 դրամ 53 լումա, եվրոյի փոխարժեքը կազմել է 408 դրամ 98 լումա, նվազելով 3 դրամով, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը անփոփոխ է մնացել, կազմելով 6 դրամ 55 լումա։ Հայաստանի ողջ տարածքում եւ մայրաքաղաք Երևանում վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ, առաջիկա գիշերը Երևանում կլինի 0-2, վաղը ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։